Գիտեի՞ք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ «Ուժեղ Հայաստան» կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Ասում են, ես հավատում եմ, որ ինքը լավ լիդեր կդառնա։ Նորմալ է մնացել, բայց ինչ-որ մեկը պետք է լինի, որ իմանա, որ էս մարդն էլ է ուժեղ, մենակ ինքը չի։ Նորմալ եմ գնահատում։ Նախ ինքը շատ ակուրատնի շնորհքով մարդ է, ես ինչքան գիտեմ, ինչքան հիշում եմ իր արածները, աստվածավախ է, կարևոր է։ Իսկ այդպես մարդիկ շատ զգույշ են վերաբերվում ամեն ինչին։ Հետո մարդը միլիարդատեր մարդ է օրինական ձևով։ Դրանց լավ մարդ էլ որից է գալ։ Բա չեմ ճանաչում, համար ամենը լավ մարդն է Հայաստանի, չեմ ճանաչում ես։ Էս Սամվել Կարապետյանի մասին ի՞նչ կարծիք գիտեք, Ես գիտեմ, ինքը մեծ բարերար է, ինքը Ռուսաստանում է խոշոր դեմք է, բայց ես չեմ կարող ասեմ, ինքը շատ խոշոր դեմք է։ Ես Մոսկվայում շատ եմ ապրել, մենք պարծենում ենք, որ մտնում ենք իր այդ ռայոնները, իր շուկաները, սենց ենք ման գալի հպարտ, մենք հայ ենք, հայի սարքածը։ Ինքը աշխարհահռչակ մարդ է, չի բառադի մարդ է, ոչ էլ Հայաստանից կոպեկ է տարի յուրացրել։ Այդ որ սաղ հասկացող անհասկացող ասում են, տես չի։ Ինքը այնքան ունեցվածք ունի, եթե դուք Մոսկվայում որ ելնեք, մի հատ գիդ վարձեք, փողը տաք, ասեք ինձ ցույց տուր Սամվել ունեցվածքը երկրում։ Շատ ուժեղ մարդ է ինքը, շատ մեծ հարգանք վայելող, հա, հա։ Իր «Ուժեղ Հայաստան» կուսակցության մասնակցում։ Թող մասնակցի, Աստված թող հաջողություն բերի, ինչ ասեմ։ Հզոր մարդ է, փող ունի, ներ կդնի, Հայաստան էլ բարգավաճի։ Ձեր վերաբերմունքը դրան։ Շատ լավ։ Ինչու՞։ Որտեւ հայրենասեր մարդ է, այդ հարուստներն էլ կողքի դրեցինք, հայրենասեր մարդ է, ազգին նվիրված մարդ է, այնպես որ ինքը իր փայ բաժնից էլ հանեց Հայաստանին, Արցախին, ամեն ինչին լավություններ արավ։ Իր անունը թողեց պատմության մեջ։ Ոչ թե մեր հոգավորի պես դավաճան են պիտակը վրեն զարգեց, իր սաստավն էլ հետը։ Եղավ։ Ինքը խելոք մարդ է, ինքը սոված չի եւ ինքը ցույց ա տվել, որ внутренний գործերով ինքը կարողանա Հայաստանը ուժեղացնի, հա։ Խելացի, բանիմաց, ժողովրդի մասին հոգ տանող։ Այդ մարդը սոված չի, որ ժողովրդի գրպանից տանի, իրան պարգևավճար տա։ Ինքը իր գրպանից կծախսի ժողովրդի համար։ Էս մարդ է պետք մեզ։ Շատ լավ։ Ինչու, ինչ է արել այդ մարդը։ Կանգնեք, հա։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Դրական։ Սամվել Կարապետյանը մեր ախպերն է։ Շատ լավ մարդ է։ Հա, ինչ կասեք։ Չսեմ, ինքն է թող եղնի ղեկավար։ Շատ է լավն է։ Շատ լավ, դրական։ Ինչու, ինչ եք լսել, ինչի համար։ Հեչ մի բան եմ, ուղղակի պատկերացնում եմ, որ դրական լինի։ Շատ լավ։ Սամվել Կարապետյանը լավ մարդ է։ Արցախին խելը քմակ է։ Հիվանդանոցներ սարքել։ Լավ բարերար է։ Մենք շատ շնորհակալ ենք իրանից, իրան պետք է ընտրենք։ Ոյ, Սամվել Կարապետյանը նվիրյալ է, հայ, մեր հայ հայրենակից քաղաքացի է։ Իհարկե կողմ եմ։ Այո, տեղյակ է։ Ձեր վերաբերմունքը։ Շատ դրական իրա նկատմամբ։ Նորմալ վերաբերմունք է։ Հետևում եք, ինչ տնտեսական քայլ է առաջարկում։ Գիտեք, ասեցի նորմալ վերաբերմունք է, այդ մարդու նկատմամբ շատ նորմալ վերաբերմունք է։ Դրական։ Ինչու, ինչ եք լսել այդ մարդու մասին։ Ինչքան էլ լսած եղնիմ, ինչքան չլսած եղնիմ, գիտեմ, որ միշտերի եղածից լավը ինքն է։ Որովհետև այդ մարդը տեսած մարդ է, բարեգործ մարդ է, ամեն ինչը չի գա երկիրը կողոպտի, մյուսների չլբաղներն ինչ որ եկան կողոպտին։ Ես ձևակերպվել եմ, գնաց այնտեղ է, գրանցվել եմ, որ պիտի ես իրան ընտրեմ։ Սամվել Կարապետյանի մասին է խոսքը։ Մանրամասն իր կենսագրությանը տեղյակ չեմ, բայց շատ հարգված, եթե օբյեկտիվ ասեմ, ազգի, մեր հայոց ազգի մեծամասնության կողմից հարգված կարգին բարերար անձնավորություն է, այնպես որ ռեսպեկտ։ Իրան պիտի ընտրեմ, առանց կասկածանքի։